نسيتي. مرحبا لي لويسس كسومي أرانت سورتي كانيفورس تيور شابات باتسي دائل مي شابات أرتن أليكس تاننا و إداد هتنك نخاتشاشون أسور وابور بيز ميز نخاتشاش تزارايوما بيلمينين مينشيف بيلمينين يبهل نكاتيتيك فور Alexa Tetherness. Տեղավորում պայուսակի մեջ, կրճատուփի հետ միասին. Այսինքն Alex. Alex, բարի լույսը չես ասում? Բարի լույս, իմ շատ սիրելի պաշանուրներ. Այսինքն մենք դաս ենք գալել. Այսօրվա մեր իմ առաջի համար մեկ գործը Alex-ի հետ դասով զբաղվելն է. Հիմա հաց ուտենք ու հետո կասեմ ինչ եմ անելու, ոնց եմ անելու։ Ահա, մեր հացն ուտելուց հետո արդեն այնքան պայծառ ու լավ եղան ական ժողովուրդ։ Պատկերացրեք, որ չես ուզում մի վայրկյան անգամ տանը մնաս, անընդհատ ուզում ես դուս, դուս, դեպի դուս։ Այս հիմա իմ մոտ էլ այդ տպավորությունը, հետո քանի որ այդպես տենց շատ անելի քել չունեմ, որովհետև գործերս անում եմ այնպես, որ երեկոյան ամեն ինչն անում եմ, առավոտից գիտեմ ջուրը չի լնելու, որ գործես չտուժի, ինչ էր, հիմա ասացս ինչ էր, մի հացուր չտնեմ, գնամ, բակում նստեմ, էրելվա խարույկը հավեսով վարեցի, դա էրելի մի գործեր, որ լատ հավեսով առաջ ընգավ, հետո մի տեսակ ենք անդավ նա եղանակը, մանգալ եմ ուզում, քայլել եմ ուզում, երևի թե տղուկ ձեռքը բուրնեն, քանի որ մի քիչ չէ, որ լավ էլ գրավոր արեցինք, դրա համար սենց պայծառ ժպիտը դեմքիս դաջվելա, այն որ օր էր կա, որ Ալեքսն այնքան հավեսով ա նստում ու վեր կենում, որ իմ քեֆը գալիս ա մի այլ կարգի։ Հիմա մտածում եմ, այս ասուրջ խմեմ, մի քիչ դրսում նստեմ, այդ մաքուր լավ տակ օդը վայել եմ, այն որ ոնց որ նոր ու զենա աշունը մի այդ ձևի պայծառ արևա, պատկերացրեք, եթե անկող ունել դուրս դնեմ, հաստատ կտականա, ուղղակի վատը նայավոր մազերս չեմ կարողանա լվանամ, քանի որ ջուր չունենք, դրա համար գրաֆիտս փոխեմ, եղանակն այնքան լավն ա, որ Անահիտ Խոհանոցի համար էլ չեմ ուզում ինչ-որ մի բան նկարեմ, ուզում եմ այս եղանակին քայլեմ, վայելեմ, ուս ձերքը բրնեմ ու սկսեմ քայլելը։ Այս ասուրջը սեփի, ու հասկանամ ինչ եմ անելը, երևի թե մամա այս խանութ կգնամ, լվացք եմ փռել, լվացքս էլ այստեղ բաց պարան ունենք, պատ եղանակին տեծածկի տակ եմ փռում, իսկ սենց եղանակներին արդեն բաց պարանով, ուստահ են, որ արդեն չոր էլ ա,
Ուրեմն առա ոտնավեց ինձ, ասա ոնց եղավ, որ սենց լավ դաս գրեց, ասում եմ ամսոված եմ, կարաս ծվածեղ անես, ասում եմ չէ, ծվածեղ չէ, բայց ուրիշ ինչ կուզես, ու մեկ էլ ինչ հասկացնում եմ, որ շինկարի եմ ուզում, բայց մեջը պանիր չդնես, ասեցի արի պայմանավորվենք. Մինչև մեր խինկալին կեցրիս, արցախցիկը բացեցի ցույց տվի, ասի տես, որ կա, բայց մինչև մեր խինկալին կեփի, ուրեմն, արի մենք այդ ժամանակը դաս գրենք, հետաքրքիր նաև, որ լավ էլ համոզվեց. Ու առավոտ այդ ժամանակը կարողացա ճիշտ օգտագործել. Դե հետ էլ արդեն ամեն ինչը, իրա մոտ գրիպը արդեն լրիվ նահանջում է, իմ մոտ դեռ չէ, իմ մոտ դեռ խորացված գրիպային վիճակը. Սախացիկը վերցնեմ, գնամ դուս, այսպես, յանի տենակ Ալեքսի թրվրոցը. Առավոտ իդեպ բակս էլ մաքրեցի, այսա սուրճը սխում եմ, ցույց կտամ ինչ եմ արել, սրտիկ, ինչ ես անում, ակվարենք, լատես ինչքան էլ էլի տեր է վաթապել, իրիկունը կհավակենք, կարողա գնալ շիլետը թակնես Ալեքս, ինչ մերից բա, ինչ իրեն, մի տենց արա Ալեքս, ես ավլել եմ դու թապմ ես, մի արա, ինձ լսի, Բաբա, հաջան, ինչ է ինակ, ինչ պաղնիքի սուպարան, ինչ է ինակ, խելոք մնակ ասեմ, ինչ է ինակ ես ուզում, խելոք, որ մնաս կասեմ, կյան, ինչ է ինակ ես ուզում, ուզմեմ սենյակը մաքր է, ինչ է ինակ, անդան դա պերեր ուս է ինակ, բավ, չէ, բայց դու ոնց ես մաքրելու, բան ռավ բանանը մի հատ հայտը վերցնեմ կամ տեսնեմի չանեմ իմ ծարից, դա տես թապակ բոպոքներ կան, հավակենք, դա տեսնեմ չկա պայտում ու կա, ինձ լսի, լա ինձ լսի, այ ընդեղ ծելավոն կա, չէ բան լա բեր, այդ ծելավոնը բեր, ավիլի մոտը հրեն, գնա բեր, բերմ ես, ծելավոնը բեր, այդ թող, ահագինել էլի տերևատ հապել, բերմ ես ազիս, հելագնացարի տակիս, տես կանի հատ պոպոք կտնես, բաբա չեր կար ասել որդիա, գնա դու նայի, Վերցեպը դիես պահեմ, պայտը տեմ, դիես պայտը սը պահեմ, դե ծելավոնն էլ տար, որ պոպոքը մեջը լծնես, տար, լահավակի, տար, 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 հավակի տեսնեմ, կարաս հավակիս,
Ուշադիր, նայ որ գտնես տերևների մեջ։ Ուրա։ Նայ առաջ գնաման արի։ Հլա նայ ոտիկ տակ։ Հետ նայ։ Դեպեր կար։ Ապրիմ բան է։ Գցից է լախան։ Ահա, էլի գթի։ Ահա։ Հավաքի դեմ։ Էլի, էլի։ Ուրա։ Առաջ գնա։ Սենց արի։ Դեպի հավաքունը գնա։ Էլի, առաջ գնա մանան։ Ալեքս։ Հլա էլի գնա նենց կգտնես։ Դեպի ծառի մոտ գնա։ Ուշադիր նայ։ Տերևների մեջ նայ, էլի ազիզ ջան։ Գտար։ Հա։ Ապրես, դե հավաքի։ Այս էլ գործի կգտնենք Ալեքսը։ Հավաքի, հավաքի, ապրի իմ բալեն։ Սրջեմ, որ լավ էր եմ։ Հավաքի։ Դե նայի մանարի, քայլի։ Դե հավաքի։ Շատ ապրես է։ Շատ ապրես, շատ։ Ոչինչ, դու հավաքի։ Գցի, ապրես։ Միջավեսով էլ հավաքում ա, չէ։ Էլի, էլի նայ։ Ուշադիր նայ, որ գտնես ցավդ տանը։ Լավ նայ, գտնելու ես։ Դե վեր կալ, գցի տոպրակը։ Էլի նայ։ Նայ, նայ, նայ։ Կամանց։ Նոնա տո տանց, պատուհանի մոտ էլ գնա, տես կա անդեղ։ Դե ուշադիր նայի։ Քիչ ա էլի թափում արդեն։ Դե հավաքի։ Ենքան էլ հետաքրքիր ա հավաքը, մի քանի հատը բռմ հավաքը, նոր լցնեմ տոպրակը։
Ich sage, mir hat schon Schüttlers nicht mehr. Ein doch mit Freilgener, Alex. Ei, abrimballen. Weil, sonst hast du ihn so genommen, weil ich Schatt abriss. Schatt abriss, eh? Eli, nein. De dies. Dies to prate, zavet tamo. Van hier toch eens. Oh ja, Alex. Oh ja, Alex. Dat heeft niet meer te laten zien. Je moet je dan te zeggen, zie ik een fixe matetje. Hé, Aziz. Eli, hoe schad is nou? Kos en Siru na Tjuknerov, hoe schad is nou? Εν χανζόρνερι μοτέλ να είναι, ταπατ χανζόρνερι. Αλεξάνδερ. Αι, εν ταπατ χανζόρνερι μοτ να είναι. Ουσάδεις και να είσαι. Սուրջ ես խմեցի, ես ագնամ իրամա, ես մեր երեկվա վարած խարույկը, են որ լավ հավեսով վարելա, լատեսն է, բայ ապրիմ ալեկս բալեն, դնանք էլի հավակենք, արի, Vad är det som är det som är det? Vad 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 är det som är Arrach, Ari. Ura? Red. Fot, kid, ma. Gnabe. Kicha, eh, de el chica, Aziz. Hait, esa ushadi, na, eh? Ah, kins metron, kibrenia. Sartik. Red. Ura? Red. Ura? Hede, Sarlik. Sajt, Popoka. Etche, et laveci. Miusa. Ese, ene, si gine. Ha, et laveci, Azizca. Hesa, pete tri ikank. Ura. He, te revneri meki. Aha, apun bala. Hesa. He, nami hater. Arac gina. Ura. Hai. Ura. Hesa. Ura. Hena. Ura. Hered. Wat is dat kichi? Ari, dat is koch met zelnaeng. Eta. Ura. Mi hatet. Ura. Ura. Heres.
Poker net weg. Ura. Baba, boven. Alex, Jan, het uit. Lemme kan die de zachte titel weggeven. Lemme kunt staan. Sterna, hè? Kijk. Hé, Alex, sorry, Havaki. Hé. Hé. Չէ, այդ մուկը կրծել ա կերել, մեջի պոպոքը, տես որո կծատ չի այդ հավաքի։ Տես կծատ չի։ Հրե, ուրա, բա։ Հրե, այդ առաջիտ։ Ես մուկի կչի կրծել։ Ես մեկնել։ Hes. Tiali, apres. Lesa, es minus lesa. Grazie. Hen tsari bni motelka. Ura. Hades tsari bni. Ha, du tarits ktas. Ja. Ja, sel sterits em ktel Alex, hades. Vai tere vetrav mechi. Ech kapopo. Hes ami hatel. Չէ, այդ լավ է չի, այդ լավ է չի, հեսը։ Արի, հեսը, տպզի։ Չէ, դի կանչ չի չվոր բատա։ Իմ սիրում բալեն հավասեց։ Օպրիմ Ալեքսանդրա։ Սպասի, ստեղել նայենք, բալա։ Ուր են փայտում, ա։ Դու որ տեղ դրիս։ Վետ, երկու հատել ես եմ կթել, գիտես։ Բայս փայտ ա ուրա։ Ու փայտ է ուրա դրես։ Հիմա, գիտեք երեք ինչ եմ արել։ Այստեղ Ja, zarum eng. Ah, ist das. Karkheit, Mom. Es ist Luise Karkheit, oder? Oi. Ստեղ, չգիտես, որտեղից մի հատ ծառ էր աճել. Որոշեցինք կտրենք, ոչ թե որոշեցինք, կտրող չկար, վերջապես կարողացա կտրել տամ, ու ընդհանուր բակը փայլուն, սիրուն, մաքրած, հավաքած, մեր հավեսով, մայր ու որդի, Հեն է մեր լվացկը, ամպը, ինչքան սիրուն աչէ, ամպը մաքուր, երկնագույն է այսօր ոչ թե լազուր, Հեն էլ Ալեքսը իրա պայտով, Ես կանել Ալեքսը ընկույս հավաքել։ Հայ Ալեքսը։
շատ լավ է, ապրես։ Դե միացիր ու երկերքի։ Որը կերկես։ Չապչկան չես երկի, բավարո կերկես։ Ամենամեծ երազանքը։ Մամա, այմա, բաղը սեղան չես կցերու։ Ինչի համար։ Որ բաղը հյուր ունենանք։ Ով ա լինելու մեր հյուրը։ Ես։ Ես մար շատ ու դեպ կեղխից մարեմ ա։ Մենք շուտով նենց լավ հյուր ենք ունենալու, շատ, շատ լավ։ Ես մար շատ կտնեմ ու կասեմ։ Կասեմ, որ ուտուս։ Որակ ճայս։ Ես տատիկը, մար շավ տատիկ ենք երկեմ ու ես մար շավ կուպա բոկ ասեմ։ Բոկ ասեմ։ Մամա, դու ուրիսի ինչ հյուր էր, մամա։ Հյուր էլի, ամենց։ Ինչ հյուր, մամ, որ մենք սեղան գցենք, հա։ Ինչի համա, որ դու սեղան գցես իմ համար։ Ուղակի։ Այսինքն։ Այսինքն տենում ես ինչ լավ եղանակը։ Հիմա մեր մենք որ են, մա, մեկ ուս կկաս տարինեանց տուն։ Կկաս ատես, երբ։ Ես ագնանք ինչ տատի խանութ։ Իա։ Սրսրանք։ Ես շեմ կարի։ Չի ասում։ Ես նոր եմ գնարու տատի տուն։ Ես բաղը տասի չեմ, սյո։ Սյո, բաղը, բաղը կիրակի է։ Բաղը կիրակի է։ Հասպաս ենք է Սահականուշ զանգ է, դեսնը բաղը կիրակի է։ Ինք է Սահականուշ, բաղը կիրակի է։ Ասում է չէ։ Շապատ ունի 7 օր։ Ես շապատ ունի 7 օր։ Երկու, ասում են երկու։ Երկու Եր, ալի խաղան, երկու շաբթի է։ Ես իմ տուննա։ Ես իմ տուննա։ Ես երկու շաբթի կյանքում չեմ ասի։ Մի ասա։ Ես էլ կուզած, ոչ մի բանը չեմ անի։ Կանես։ Եդես ինչ անեմ, ես կումաշող կպեղացնեմ ու փայտով քեզ, կանեմ։ Բաբ, լսի ես ուզում եմ մի հատ բարձով վաշավ ես էլ ուզում եմ իմ տղեն ինձ լսի։ Բաբ, հարսի ինձ կալող այլ աղջիկով մի հատ բարձով առնես, որ դնեմ կրխից բարձի։ Աղջիկով բարձ։ Հա։ Ոյ ալե։ Հենակ դու կարաս տենց բաներ ուզես։ Ես բարձ եմ ուզում, իրոք վաշայա, ինձ եմ կարնես բարձում։ Եք որ դու ինձ լսես։ Չէ, որ ես վաշայա ուզում։ Կարողա փոցխը բերենք, մի հատ է փոցխենք։ Ինչ։ Տերևները։ Ես կփոխսեմ։ Դե վազի պես փոցենք։ Ես կփոխսեմ։ Վազի պես։ Ատեղ չի։ Ուրա։ Ընտեղ գնա, ծածկի տակա։ Ծածկի որ։ Ուրա։ Փոխսեմ։ Բես։ Ուրա։ Այ են թղթերի մոտ ա, մեշոկների մոտ գնա, առաջ գնա։ Էլի գնա։ Ստեղ արդեն նորից խարույկ եմ վառել, կրակ ենք անում, հավաքել, մաքրել ու պատրաստվենք գնանք դուրս, մի քիչ քայլենք։ Ստեմ ստեղ սրանք ինչ են անում։ Ստեղ հարևանական գործ ենք անում մեր ծառի ճյուղերը։ Այ ես տանիքին խանգարում ա։ Ուշ ենչ կտրտել ենք։ Հա։ Եկ այ։ Do
Դուրս ենք եկել, քայլում ենք, երթևեկություն ենք անխառնա։ Մի քիչ քայլեցինք, հիմա հետ գնա։ Մի հատ խանութ մտնեմ։ Ինչ խանութ, մամ, ինչ խանութ։ Իմ համար դամաշնի դառնա։ Ու գնանք տուն։ Համաձայն ես? Համաձայն ես։ Տեսը։ Գնանք տենանք ինչ ակատարվում ենք սրանը։ Ստեղ եկել ենք արդեն։ Արդեն ծառը կտրես, հա՞ մամ։ Օ, իդա ինչ ա կատարվում։ Հա, Ալեքս։ Արի։ Փագի դուռը։ Բարոտը փագի։ Այ, ուրեմն իմ ենքան հավաքած, մաքրած եմ, հավասարվեց զերոյի, որով հետև, տեսեք, ստեղ ինչ արեցին, այս ճյուղերը խանգարում էր իրանց տանիքին, ու կտրտեցին հերիկչի, մի ատել ես կան տանիքից տերև են թապել, միսք են թապել, մի խոսքով հավաքել, նորից փոցխել, նորից մաքրել, վայ։ Ես իմ Ալեքս տենց էր պետք։ Չեմ ուզում, ես պահին ուզում եմ գնամ տուն։ Կրակը ստեր, չէ, շոքա, չէ, չէ, կմրսես, շոքա ինչ, ծրտոտա, չէ, արի, արի գնանք։ Մամա, մամա, չի գարասարդի խորովաց։ Իմ տղեն էսօր խորովացա ուզում։ Չի գարա խորովացա։ Ինչի, Ալեքս։ Բաբա չի կարա խորովացնել։ Ինչի չի կարա։ Ինքը որ ինքը թող մի հատ կարկոշ կատանք։ Մամ, մի հատ կարկոշ կա։ Մի հատ էր խորոված։ Ուզում եմ ցույց տամ ինչ եմ առել։ Իմ համար ես արել տամ։ Այս Պեմո լյուքսերից եմ առել։ Իմ համար ես արել տամ։ Շատ դուրս գալիս է։ Իմ համար ես արել։ Ես քու համար, ա։ Չէ։ Բախի ես տենց հարցնի։ Ես շատ հարցնի։ Մի հատ այս տիպի, սիրում եմ ես դամաշնիկները, հողաթափ չեմ ասում, որովհետև շատ քչերս ենք, չէ։ Ասում հողաթափերը հակնենք, ասում ենք գնամ դամաշնիկ հակնեմ։ Ու ինչպես միշտ անձեռոցիկ։ Հակել խաղող։ Հիմա ոնց հասկանում եմ, երևի տուն էլ չմտնեմ։ Նորից այս տերևները հավաքեմ, քանի որ կրակս դեռ վառվում է։ Ուրեմն, ինչու գնեցի այս դամաշնիկները, որովհետև իրանք համ շատ թեթև են, համ էլ բավականին, այսպես ասած, հարմար են տան հետ, մի խոսքով էլի իրանց մեջ հարմարություն եմ զգում ու
Մի տեսակ տարօրինակ ձևի թեթևություն, համ գնով են մատչելի, համ որակնա շատ-շատ լավը, համ էլ տակի մասը լավ բավականին պինդա։ Հիմա ինչ եմ ուզում անեմ, ժամը 6-ն է, անջատի է։ Ես արդեն տանն եմ, ընդեղ էլի խարույկը վառել ենք, այսօր արդեն երրորդ անգամ։ Ալեքսն ուզում է հեռախոսով զբաղվի։ Ես էլ գիտեք, թե ինչ եմ անելու։ Այ, եսքան անջատի ընկույզ եմ ջարդել։ Ու դե կռահեք, ինչ կանեմ ես այսքան ընկույզը։ Քաղցր շարոց եմ անելու, բաղադրատոմսը խոհանոցային էջում ունեմ, ստեղ այդքան տերևների միջից նորից ընկույզ հավաքեցի, այսօր կարելի ասած համար եմ օրս ընկույզ հավաքելու օր, կրակ վառելու օր, մի տեսակ շատ-շատ եմ հոգնել, եմ որ ասում են իրոք հոգնել եմ, դա հենց այդ դեպքն է։ Հիմա ծողոս բացեմ, հեռախոսը տեղավորեմ ծողի վրա, թելուա սեղը բերեմ, ու փաստորեն զբաղվեմ քաղցր սուջուխի նախապատրաստությունով, չգիտեմ դուք գնում եք թե չէ, ես ռախշակում այդ նմանատիպ ոչ մի բան չեմ գնում, ես շատ-շատ սիրում եմ այս բեմո լյուքսերը, ինքը կամ լիմոնի ալնում կամ խնձորի, նախընտրում եմ կիտրոնի անուշ բույրովը, ինչու եմ հենց սա օգտագործում, որովհետև իրա կառուցվածքը, խտությունը, ամեն ինչ այնքան նուրբ է, որ ձեռքերիս մաշկը ընդհանրապես չի վնասում, ոչ մի բան էլ չի անում, հենց դրա համար է օգտագործում եմ Պեմոլյուքսը։ Հիմա ինչ եմ ուզում անեմ, նախ մի հատ լույսը սկարգավորեմ, հետո մի հատ սուրճ դնեմ, այս փաշը կշեր կանելը, նորից տապից եմ սովորել, ինչ ավակ մեի կամ վերջ էլի դրսից էլ ինչ որ մի բան որ գնեմ, պարտադիր կշռում եմ, ու սա էլ մտածում էի 3 կիլո գտնի, և իրոք էտ կան էս, հիմա ուզում եմ մի հատ սուրճ խմեմ, դե գիտեք որ իմ սուրճը մի քիչ երկար արեցվում, ու դրա համար սուրճը ստնելուց հետո ուզում եմ մի հատ էլ ապուխտով զբաղվեմ, հասկանամ, ուրեմն շրջել եմ 2 անգամ, ուզում եմ մի հատ էլ նայեմ, հասկանամ, տեսնեմ ինչ կա, ինչ վիճակի է, մտադրված եմ վաղը իրան ուրեմն կախեմ, այսպես ասաց, ստեղ էլ մի քանի հատ ընկույզ կա, ես այլեցն է, ստեղ ոնց եմ սիրում, որ հավաքում ես քուդրնից, քուվակից, այդ ամենը հավեսով պահնա, ու իմ սիրելի պահնա։
Münster. Und ich hab. Aber naja, gut. Juckt schon rein. Das hat heute anders. Und ja, geht da wo. Ist der. Ist der Neig. Oh, war ich ganz. Hast du abgekochen? Oké, ja, gast hem. Hoe zijn we dus? Zo manak na. Terra terrein. Zo me jamin. Kach heb. Բայց գիտեմ ինչի մտածում եմ ժամանակ չություն անելու ժամանի խյուս է էլի այստե ոչ մի խնդիր նորը կպատրաստ եմ այս տեսակի պաստուրմայա Վերջում դառնալու մի հատ է շրջենք գիշերն էլ մնամ որից հետո արդեն լավա լինելու շատ լավ է ես կասեմ գերա Ուզում եմ այնպես անեմ, որ թելերը չչամանապատվեն ու այս դեպքում այս են ձեր պետք անեմ Եվ այը, ինձ թվում եմ, ուրեմն տաղը կախելու ճիշտ ժամանակն է, արտակարգը, աննկարագրել է. Արդեն երկվեց, բայց մի հատսատն եմ նորից սարնարը, լծնեմ, վայել եմ, գնամ թելու ասեղ բերեմ, այեն անգամ չեմ հիշի, բայց վստահեմ ես էջում էին հարցնում,
ուղակի բաժանորդի անունը չեմ մտածելի, ասել է, չէ, Անահիտ խոհանոցն է, ասել էին, բա եթե թողել եք, որ ընկույզը չորանա, հապա ոնց եք շարել, դե չորանա ասելով, չեմ ասում, որ պիտի սպասենք են լավ պինդ չորանա, են որ ինքը համ չորոտ լնի, համ էլ կոտրելու, այսենց ճկելու ժամանակ զգանք, որ ինքը կճկվի, ու նոր, այն որ արդեն կպոգվի, հենց էդ ձեպքում ենք, հենց էդ ժամանակահատվածում ենք, ուրեմն շարելու պրոցեսը սկսում, հետո արդեն թելերի վրա կթողեմ, թելերի վրա կչորանա մի քանի օր, նոր արդեն շփոթի մեջ կդնեմ, տեսեք ինքը ամբողջական, նորից ցույց տամ, բայց ճկվում է դեռ մի անգամից, սենց տեսեք այն կտոցը չկա, ոնց բացատրեմ, ինչը որ վկայում է, պիտի շարենք, ու կրկին անգամ համոզվեցի, որ մեր առավոտյան դասանելը ամենաճիշտն եղավ, որովհետև դե արթնացել էինք շատ շուտ, Ալեքս, արթնացել էինք շատ շուտ, այդ ժամին հոչես դնի, մի անգամից խինկալի ուտես, Ալեքսին մի կտոր լավ աշպանիր տվեցի, հետո մամասեց խինկալի, ես էլ ասում եմ, դե մինչև էպի արի շուշուտ գրենք, ու հետաքրքիրն էր մի անգամից համոզվեց, հիմա դեռ այստեղից էլ եմ ջոգջոգելում, ես այս կիսատները չեմ շարում, որովհետև սա շարելու հատուկ ձև ունի, ոնց շարես, ճիշտ շարես, որ մեր քաղցր շարոցը սենց հաստոտ երևա, բայց թե ես քանի որ պատրաստում եմ իմ տան համար, մեր համար, իմ աստ չկա նմանատիպ ձևով շարել, քանի որ դրանով թող զբաղվեն վաճառականները, բայց թե ես նման ձևով չեմ շարելու, որովհետև օգտվելու եմ ես, օգտվելու է իմ երեխեն, իմ հյուրերը, բարեկամները, չգիտեմ, մի գուցե եվ ամուսինը, ամպես որ դեռ ոչ մի բան հստակ չգիտենք, երկու երեք գիշերվա մեջ քիչ-քիչ կոտրելով այսքանը հավաքել եմ, մտածում եմ, եթե մի տասատ լնի, շատ լավ կլնի, հետո շարելու ենք այսենց, հետ չեմ մոռանամ, ամենասկզբից շարել էի սենց, ու հասկացել էի, որ սխալ եմ, ընդեղ Թամարան էլ ինձ հուշել էր, ես հուշելուց չէի նեղվել, ընդհակառակ հասկացել էի, որ մարդը ճիշտ է հուշում, ույ, տարօրինակ ձևի շատ եմ հոգնել, որովհետև մեկ էր որոշեցին, որ պետք է, ախր ես մաքրեցի, վերջացրեցի, ու ասում է, թե վաղնել հեջ, վաղնել նոյս կզբաղվենք Ալեքսի հետ,
Մյուս օրը կուղարկեմ դպրոցը կգամ նորից բակով կզբաղվեմ, այն էլ չէ։ Այ տղա։ Այն էլ չէ, փաստորեն շաբաթ նոր փոթից շուտ եկավ։ Մարդկանց տանիքը փչանում էր։ Ինձ էլ դժվար չէր։ Ու իմ կարծիքով իմաստ էլ չկա երկու ծառի ճյուղի պատճառով, ասենք հարևանի հետ հարաբերություններ փչացնես, հետո ասենք իրավիճակին նենց էր նայեմ, ասենք եթե ես լինեի իրանց վիճակը, ինձ դուր կգար իհարկե ոչ, ուղղակի դե բնականաբար ասում եմ այս տանը մենակ ես չեմ էլի, էլի ասողներ կան, ինքնակատակով ասմա թե ես պահին ասա ինչ անենք, ես էլ ասում եմ դե ոնց գիտես, ես գնացի, դուք ոնց գիտեք, տենց էր օրիք։ Ուղուս ձեր կբրնեցի, գնացինք մի քիչ մամայի խանութ, քանի որ եղան ակնենց էր որ, են որ ուզենաս դու զգաս ուղակի թեքուս քայլես, այդ ամեն ինչ արժե, ինչքան ուզման փողոցները վատ նլնի և այլն, բայց եղանակը քեզ տրամադրում ա, որ դու քայլես։ Հետո էլ սիրտը չկար, կանգնեի նայեի, թե ոնց են ծառը կտրում, իմ տղեն էլ չի սիրի ծառ կտրել, այ երեկ են փոքր ծառը կտրեցինք, ինքը շատ ազդվեց, կտրողին ասման չի ես կտրում, չի ես տանում։ Ես մտածում եմ, այս շարոցը մի մետր չեմ անի, որովհետև ձեզ էլ խորհուրդ կտամ, նամանավանդ սկսնակ տնային տնտեսուհիներին, ես օրինակ մի քիչ փոքր եմ չափը բռնացնում, մի 50-60 սանցի, որ պղնձի մեջ, կացայի մեջ պտտելը հեշտ ու հարմար լինի։ Պահելուց են, այլ ոչ թե արդեն կտրում եմ, հենց տենց ամբողջական էլ պահում եմ։ Ապուխտը հանելու ժամանակ հիշեցի կոմենտներում գրել էիք, ինչպես եմ պահում ապուխտ, ես մինչև ես պահնել ունեմ սարցախցիկում պահած ապուխտ, սովորական։ Նախ սկզբի համար լավ ենք չորացնում, դե չեմ էլ ասում, որ չորացնենք են աստիճան, որ շատ բինդ լինի, չէ, սկզբի համար լավ չորացնում ենք, հետո սննդային թաղանթով լավ փաթաթում, ամեն կողմից լավ հերմետիկ բինդ փաթաթում ու ուղարկում սարցախցիկ։ Պետքի դեպքում հանում, օգտագործում, նորից փաթաթում ու նորից ուղարկում սարցախցիկը, ինքը լավ մնում ա, ոչ մի հոտ, ոչ մի համ, ոչ մի նմանատիպ բան էլ չկա։ Հը՞։ Մի խոսքով, իմ սիրելի բաժանորդներ ջան, երևի թե տեսախցիկս անջատ եմ, իրիկվա համար ուզում եմ գրեչկա սարքեմ, համ գրեչկա պատրաստ եմ, համ շարոցը շար եմ, համ էլ մինչև ես աջուր կտամ, նորից մաքրությունով կզբաղվեմ ու այդպես շառնակ։ Ու ասեք, որ թացոտ ընկույզից համով բան մեկ էլ կարարմի թաց ընկույզը, այս կիսաչոր վիճակը։
իմ ամենասիրելի պահն է։ Ուզի ես կիսաչոր վիճակը։ Այնպես որ այսօր մի ոչ մի երևելի գործով չզբաղվեցի, կարելի ասած ցույց զբաղվեցինք ընկույս հավաքելով, բակմաքրելով, բայց թե դա էլ կարևոր գործ էր։ Վաղը հուսամառավոտից ջուր կունենանք ու կզբաղվենք մեր գործերով։ Իսկ այսօրվա համար նախատեսեցի այսքանը։ Լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք վաղը կիրակի, երևի թե կամ վաղը կամ գոնե մյուս օրը։